ясна хандарнам арати цуртвеле дуганкери химна харцин это нор арашаксун канан дуганкери химна харца мере димади гроцэнкернере вороз депкерун октагротелов эт мицка кшешта дрменану те дуганка да эсур петаган бюджет растелу ишвор ми лерацутич гроцика казме Ես դա այդ կատեգորիկ համաձայն չեմ եւ որպեսզի դա ընդհանրապես որևէ մեկի մոտ այդպեսի միտք չառաջանա, դուգանքները պետք է ավելի հստակ լինեն։ Իհարկե, եթե այնպեսի մի գործունեությամբ է պայմանավորված դուգանքը քաղաքացու նկատմամբ կամ տնտեսվարող սուբյեկտի նկատմամբ, որը կարող է պատահի ակամայից այդպեսի խախտում լինի, բոլորի հետ կարող է լինի, այդտեղ դուգանքները պետք է լինեն մի քիչ մեղմից սկսած, բնականաբար։ Իսկ այնտեղ, որտեղ որ Դուգանքը այն մասին է, որ շատ կներեք բառից համար անհասկացողին ասեմ, որ չի կարելի, պետք է շատ լինի, որ չարվի այդ բանը, այդ գործողությունը չարվի, ընդ որում նաև դիտավորյա չարվի, ոչ թե ակամա մենք յուրաքանչյուրս էլ կարող ենք այս կամ այն խախտումը թույլ տալոսենք և դրանով պայմանավորված նյութական ինչ-որ վնաս կրենք, այդ դեպքում կարելի է մեղմից սկսել, բայց այնտեղ որտեղ որ չի կարելի այդ բանը անել, պետք է դուգանքը ինչքան հնարավոր է մեզ լինի, որպեսզի մենք դեպազատվենք նմանատիպ իրավիճակներից։ Հիմա բանը օրինակի նախագծի հետ կապված, որոնց դեպքերում ես էլ եմ կարծում, որ ասես բանաձև կարելի է օգտագործել, օրինակ եթե օրենսդրության հետ հակասությունը չկա, ասենք ինչ որ գումար, ասենք 200,000 դրամ ասած կամ 150,000, եւ դրանից հետո յուրաքանչյուր մեքենայի համար էլ ինչ որ գումար, կարելի է այդպեսի բան դիտարկել, եթե օրենսդրության հետ խնդիր չկա։